Բարև YouTube հանդիսատես, ստացա հերթական փաթեթը AliExpress ինտերնետ հարթակից։ Այստեղ գտնվում է օպտիկական մկնիկ։ Բրենդը, եթե չեմ սխալվում, պետք է լինի Lenovo։ Ինձ հենց դա հետաքրքրեց, որտեղ Lenovo-ն արդեն Հայաստանում բոլորը համարյա ճանաչում են, ու որպես բրենդ ընկալվում է։ Կարծում եմ Lenovo-ի արտադրած մկնիկն էլ պետք է որ լավը լինի։ Հա, այսքանը։ Տեսնենք։ Այո, իրականում Lenovo M20 optical mouse։ Այստեղ նշված է, որ ինքը նոթբուքերի համար է, բայց ես սովորական համակարգչի պետք է միացնեմ այս մուկը, որտեղ իմ մկնիկը արդեն 2-3 ամիսը ինձ տանջում է, չի աշխատում։ Այսպիսի տեսք ունի մեր մկնիկը։ Ձևքի մեջ շատ հարմար է, հիմա դնենք սրյանի։ Մի քիչ փոքր է համեմատած իմ եղած մկնիկին, բայց ինձ թվում է կարելի է սովորել հարմարվել։ Բացենք, միացնենք պլանշետին, տեսնենք աշխատում է թե ոչ։ Այս մկնիկը AliExpress-ում արժի $2, այսինքն մոտավորապես 1000 դրամ, լինքը կլինի վիդեոյի ներքևում, կարող եք անցնել տեսնել։ Չեմ կարծում, որ այստեղ Երևանում ինչ-որ մի տեղից կարելի է 1000 դրամով մկնիկ գնել, եթե կարելի է խնդրում եմ։ Կոմենտներում գրեք, ես էլ կցանկանայի իմանալ, թե որտեղ են վաճառում այսպիսի մկներ 1000 դրամով։ Մկներ, մկնիկ համակարգչ էին։ Հա, տեսեք, աշխատում է մեր մկնիկը, բարվում է այստեղ կարմիր ինդիկատորը։ Հա, միացնենք YouTube, տեսնենք, անգամ այստեղ ինչ-որ մի բան կա միացրած, եկեք այսպես փորձարկումներ անենք, աշխատում է թե ոչ մեր մկնիկը։ Աշխատում է, աշխատում է։ Սկրոլում ենք, այս աշխատում է, կարող ենք այսպես թերթել։ Ահա, այսպես էջը փորձենք թերթել մինչև վերջ, ստացվեց։ Երևի թե եթե միացնենք ինչ-որ մի վիդեո, ահա։ Համեր հայ վիդեո բլոգերներից է ակա Կասյան, եթե չեմ սխալվում, կիկ ձայնը ցածր անենք, ապտեր YouTube-ի ինքը կարող է գովաշ ճանաչել, չեմ կարծում, որ մեր հայ վիդեո բլոգերը դժգոհ լինի, որ մենք իր ալիքն ենք ցույց տալիս։ Իմիջալյոց 185,000, 186,000 մոտավորապես բաժանորդ ունի, կարող եք գտնել այս ալիքը, բաժանորդագրվել, ինքը նկարում է շատ հետաքրքիր վիդեոներ տեխնիկայի վերաբերյալ, ինքն է հավաքում։ Իմ վիդեոյի ներքևում նկարագրությունում կարող եք գտնել այս ալիքի լինքը, բաժանորդագրվեք, շատ որակով եւ շատ հետաքրքիր վիդեոներ է նկարում Արտուրը, եթե չեմ սխալվում անունը այս տղայի, ինքը Գյումրիից է։ Մի խոսքով, ահա այսպիսի մկնիկ, շեղվեցինք արդեն թեմայից, ընդամենը $2 արժեքը AliExpress-ում, կարող եք լինքը գտնել նկարագրությունում, անցնել լինքով ու գնել, եթե ձեզ պետք է մկնիկ, շատ հարմար է ձեռքի մեջ, ամենակարևորը բրենդային է, բրենդը Lenovo։ Ահա այսքանը, ում դուր եկավ այս վիդեոն, դրեք լայք, բաժանորդագրվեք Sunlight TV ալիքին, կիսվեք ձեր ընկերների հետ այս վիդեոյով, պատմեք մեր ալիքի մասին բոլորին, շնորհակալություն դիտումների համար, ստեսցյուն ձեզ, մնացեք խաղաղությամբ։